Ժողովուրդ, մենք էս ինչ ֆանտաստիկ ազգ ենք։ Ընդհանրապես հայերը, հայ ազգը, էս ինչ ֆանտաստիկ ազգ է։ Ժողովուրդ, ուզում եմ հիշեմ, թե որ երկրում մենք հայերս հայկական եկեղեցի չունենք։ Ուզում եմ հիշեմ, որ երկիրն է, որ հայկական եկեղեցի չկա, հայերը եկեղեցի աղոթատեղի չեն սարքել։ Տենց բան երևի չկա, չգիտեմ։ Հիմա ուշադիր լսեք։ Սինգապուր, Սինգապուր քաղաք պետություն, հայկական եկեղեցի։ Հələ հրաշք եկեղեցուն նայեք հայկական, հայկական խաչքար, հայկական գերեզմանոց։ Ժողովուրդ, ես առաջին անգամ եմ տեսնում նման արձաններով հայկական գերեզմանոց։ Լավ, ով կարող է ինձ հուշել, էս ինչ ժամանակահատված է, էս ինչ մշակույթ է տիրել, էս ինչ մտածելակերպ է տիրել։ Սինգապուրի կենտրոնում, ժողովուրդ, էս, չգիտեմ, ֆանտաստիկա է, ինչ է, ու ամենակարևորը, 1900-ական թվականների վերջերին է սարքվել էս եկեղեցին հայկական ընտանիքի կողմից, ովքեր որ եղել են ամենահարուստ մարդիկ Սինգապուրում։